ձեզ մոտ հայտնաբերվեց քաղցկեղ եւ հիմա դուք պայքարում եք դրա դեմ եւ ասում եմ, այդ պայքարի եղանակը ուղղակի զարմանալի է։ Ինչպես եք դա կարողանում անել։ Այդ ուժի աղբյուրը միշտ եղել է սերը։ Երբ որ հայտնաբերվեց, պարզ է, հեշտ չէր հասկանալ, որ դու նախ եւ առաջ պիտի հրաժեշտ տաս քո հմայքի կարևորագույն բաղադրիչներից մեկին։ Կանացի հմայքի մեջ դա շատ էական է եւ կինը շատ դժվարությամբ է գնում այդ քայլին։ Բայց այն պահին, երբ որ դու գիտակցում ես, որ վերջ, այստեղ շատ ավելի լուրջ պահ կա եւ լուրջը համարագությունն էր զարգացման, որ չէր կարելի հապաղել եւ արդեն ոչ մի կերպ չի կարելի ուշացնել եւ գիտակցում ես, որ յուրաքանչյուր վայրկյանի ուշացումը դա ավելի կարող է մեծացնել հետագա վնասի չափը քեզ, քո ընտանիքին եւ դարձյալ քո զավակներին։ Ես ուղղակի իրենց մի բան ասացի։ Ասի երեխեք ջան, սա ընդամենը պատասխանատու քայլ է։ Ես այս պահին այս պատասխանատվությունը ստանձնել եմ, կգա մի ժամանակ, երբ որ ես դա չեմ կարողանա անել եւ իրենք պիտի կրեն այդ ծանրությունը։ Մի խոսքով, ես որոշեցի, որ այդ պատասխանատվությունները իրենց վրա չթողնեմ ուղղակի։